Մեզ համար շատ կարևոր է թափանցիկությունը ապահովել, մեր հայրենակիցների հետ խոսել, մեր հայրենակիցների հետ խոսել ու այն մարդկանց, ովքեր մեզ տվել են աջակցություն, ովքեր մեզ տվել են աջակցություն, ձեր կոլեգաները չեն թողում խոսել։ Պարոն Կարապետյան, ամեն դեպքում Բոլորի հետ անխտիր։ Չէ, ով որ ցանկություն ունենա, մենք պատրաստ ենք հանդիպել, այսինքն չենք ուզում փակ դռների հետևում որևէ որոշում կայացնենք, կհանդիպենք, կքննարկենք այսօր շատ թեժ, հետաքրքիր եւ կարելի ասել ինտենսիվ հանդիպում ենք ունեցել, փակ հանդիպում մեր այն մարդկանց հետ, ովքեր մեզ վստահություն են տվել եւ հետագայում հնարավորություն կունենանք եւս այդպիսի հանդիպում ունենանք, ով ցանկություն ունի, ով մեզ վստահություն է տվել, ազատ է, կարող է գալ, քննարկենք իրար հետ։ Հիմա որ ասել եք, որ ներողություն, հանդիպման ընթացքում պետք է քննարկվի մանդատները վերցնել, չվերցնելու հարցը, դա ինչպիսին էր նաև ձեր հանդիպման եկած քաղաքացիների մեծամասնություն, ինչ տրամադրվածություն ուներ։ Տեսեք, հանդիպումը փակ ֆորմատով էր, բայց հիմնականում մարդկանց երկու բևեռային կարծիք կար։ Մի մասը մարդկանց կարծում էր, որ պետք է օրենսդիրով քայլեր անել, բոլորի նպատակը մեկն էր՝ իշխանության փոփոխություն։ Բոլորի նպատակը նա էր, որ ընտրակեղծիքներով իշխանություն պահող, պահել ցանկացող իշխանությանը պետք է հնարավորություն չտանք վերարտադրվի, բայց գործիքակազմերի տարբերության մասին էինք խոսում։ Ընդհանուր ինչ որ ընդհանուր տրամաբանություններ գտանք, բայց պետք է աշխատենք եւս, որ մեր հայրենակիցների վստահությունը կարողանանք արդարացնենք։ Մի բան եմ ուզում ասեմ, մենք նոր ենք քաղաքականության մեջ եւ ցանկանում ենք մեր բոլոր այն մարդկանց, ովքեր վստահություն են մեզ տվել, իրենց համար, իրենց բավարարող, մեծի մասամբ, չեմ կարող ասել 100%-ի, բավարարող լուծում գտնել, որ նաև կբերի մեր երկրում մեծ փոփոխության մեր երկրում։ Պարոն Կարապետյան, մի վայրկյան, մենք էլ էլի հարց տանք, հարցազրույցը չվերածենք։ Պարոն Կարապետյան, ի վերջո հանդիպումները միայն քաղաքացիների հետ են, ինչ կփոխանցեք մեզ քաղաքական ուժերի հետ, քաղաքական ուժերի հետ հանդիպումներ, ինչ քննարկումներ են եղել այս ընթացքում եւ Սամվել Կարապետյանի կոնսոլիդացիայի կոչից հետո ինչ կոնկրետ պայմանավորվածություններ ունեք, որ այս պահին կներկայացնեք։ Տեղի ունենալու հանդիպում արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի հետ, իրենց հետ ընդհանուր քննարկումների մեջ ենք, մտածում ենք այն ռազմավարությունը, որ հետագայում պետք է ունենանք։ Արտախորհրդարանական ուժերի չէի ուզենա ասել, ով որ վերջնական համաձայնության կգանք, հիմնական հարցը փոշիացման դեմ պայքարն է։ Ապագայում փոշիացումը բերել է այսօր այն խնդրի, որ իշխանությունը ունենալով 50% մինուս ձայն, այսինքն 49% մեծամասնության ձայն չունենալով, իշխանությունը փորձում է հնարավորություն գտնել վերարտադրվել։ Այդ օրենսդրական մեխանիզմներով անվտանգային այդ աղետները, որոնք մատնանշել եք, կկարողանաք հաղթահարել ըստ ձեզ։ Հանրաքվե առանց այսօր հանրաքվե իշխանությունը չի կարողանա անել։ Այսօր արդեն չի կարողանա, բայց եթե Սահմանադրական դատարանը գտնվի դատական Հայաստանում օրենքի, իրավունքի գերակայության տրամաբանության մեջ, մենք հնարավորություն ենք ունենալու նաև 3/5-ի սահմանափակումը կիրառել իշխանության դեմ, եւ այդ պարագայում շատ են սահմանափակված լինելու իշխանության հնարավորությունները։ Քաղաքական առաջնորդներին իզոլացնել։ Իզոլացնում են տասնյակ, ցուցակի գրեթե բոլոր անդամներին փորձում են իզոլացնել։ Դա պայքար է։ Պարոն Կարապետյան, կներեք, Պարոն Կարապետյան, այսօրվա հանդիպման հետ կապված կա այսպիսի մեկնաբանություն, որ դուք արդեն ունեք ձեր մանդատները որոշել, վերցնելու որոշումը, եւ հիմա դա փորձում եք նետել քաղաքացիների գրպանը, ասել քաղաքացիներն են դա ուզում։ Կա նման բան, թե չէ, դուք ունեք նման որոշում։ Տեսեք, առաջի օրը, ընտրությունների հաջորդող օրերը, գրեթե թիմի մեծամասնությունը ցանկություն ուներ չվերցնել մանդատները։ Հետագայում մենք մի քանի ճանապարհներ ենք, քննարկումներ ենք ունենում, որ վստահ ասեմ, ունենք արդեն նախանշած վերջնական ճանապարհ, չեմ կարող ասել, որ ունենք։ Ժամանակի ընթացքում, կարծում եմ, Սահմանադրական դատարանի որոշման արդյունքում, հետագա քայլերի պլանավորման որոշման արդյունքում մենք հանդես կգանք հայտարարությամբ, դա լինելու է մարդկանց աչքի առաջ, թափանցիկ, այդտեղ պահելու բան չկա։ Ունեք Սահմանադրական դատարանից, հաշվի առնելով, որ կազմը։ Տեսեք, ոչ դրական վերաբերմունք են դա կա, բայց մենք չենք կարող մերժել պետական բոլոր ինստիտուտները, չենք կարող մերժել պետական ինստիտուտները, պետք է մենք հարգենք մեր պետական այն ինստիտուտը, որը կարող է, եթե կամ դրսևորի, օրինականության շրջանակներում ապահովի ձայնագողության բացակայությունը, այսինքն ապահովի այն քայլը, որ ԲՀԿ-ի 50,000 մարդու ձայն չգողանան։ Այսօր հույս է տալիս այն, կներեք ինչ, իսկ 58,000 մարդու համար չպայքարենք մենք։ 58,000 ձեր հայրենակիցներ, պատկերացնում եք, այստեղ հավաքված լինեն, 58,000 մարդ, պատկերացրեք, այստեղ հավաքված լինեն 58,000 մարդ, այո, 58,000 մարդ, եւ իրենց ձայները ձեր ֆինանսավորող կուսակցության ղեկավարը գողացել է։ Պարոն Կարապետյան, ՀՀԿ-ականները արդեն տարածում են որոշ լուրեր, որ Սամվել Կարապետյանը քաղաքական գաստրոլյոր է եւ ինչ որ X ժամանակ հետո լքելու է ձեզ, գնալու է ուրիշ երկիր, նման պլաններ կան, թե չէ։ Չեմ անարի ձայնագրությունների։ Սամվել Կարապետյանը երկար պլաններ ունի Հայաստանում եւ Սամվել Կարապետյանը մասնակցելու է Հայաստանի, մենք ամեն ինչ անելու ենք, որ փոփոխություն լինի ու վերակառուցման գնա մեր երկիրը։ Այս խաբեությունները, որ հիմա այս մարդիկ անում են, մի ինչ որ ժամանակ կարող են մարդկանց աչքերին էլի թոզ փչել, բայց ամեն հաջորդ տարին իրենց վստահության տոկոսը անկում է ապրում, անխուսափելի է փոփոխություն։ Իհարկե, մենք մարտահրավերների առաջ հանդես եկանք, ունեցանք մարտահրավերներ, հիմնական մարտահրավերները նրանք են, որ այս մարդիկ ինչքան երկար մնան իշխանության, այդքան շատ պրոբլեմներ ունենք։ Դուք տեսաք, որ առաջի երկրի օտարերկրյա երկրի ներկայացուցիչը, որ եկել է Հայաստան ընտրություններից հետո, չի եղել Եվրոպական Միության ներկայացուցիչը, չի եղել այլ Ամերիկայի Միացյալ Նահանգների, չի եղել մեր հարևան երկրների ներկայացուցիչը, եղել է Ադրբեջանի նախագահի օգնականը, ով եկել է Հայաստան եւ եղել է այն քաղաքում, որտեղ ոչ աշխատանքային օր եղել է Հայաստանի վարչապետը։ Սա նշանակում է, որ ինչքան երկար այս իշխանությունը մնա կառավարի Հայաստանում, այնքան շատ են վտանգները, այն վտանգները, որի մասին մենք հարյուրավոր անգամ բարձրաձայնել ենք եւ որի մասին վերջապես երկու օր առաջ նաեւ չեմ ձեր կոլեգաներից չեմ հիշում, ում հարցին պատասխանելով ընդունեց այսօրվա քաղաքացիական պայմանագրի ղեկավարը, որ այո, Ադրբեջանում կա այդպիսի խոսույթ, նա քննադատեց այդ խոսույթը, բայց ամբողջ նախընտրական շրջանում հիշում եք ինչքան էին ասում չկա այդպիսի բան։ Ընտրությունից հետո ասեցին, Ընդդիմությունից է որ կա, ընդդիմադիրները դրոշներ են դրել ազգային ժողովում, սադրում են ինչ եւ դա դրոշներ, հայելանման ինչ դրոշներ։ Արցախի դրոշները դրել են խորհրդարանում, սադրում են իրենք էլ հայելանման։ Պարոն Կարապետյան, կներողություն, Սամվել Կարապետյանի առաջարկից հետո հանդիպում եղել է Գագիկ Ծառուկյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ, թե չէ պարոն Կարապետյանի հետ այդ հանդիպումը եղել է, թե չէ, դա մեկ։ Երկրորդն էլ ընդհանուր ընդդիմությունը 500,000-ից ավել քվե է ստացել։ Ինչու իրենց չեք հորդորում դուրս գան եւ արդարությունը վերականգնեն այդ ճանապարհով, թե սպասում եք Սահմանադրական դատարանի։ Տեսեք, ընթացակարգերով ամեն դեպքում մենք կգնանք, ընթացակարգերով կհետևենք ընթացակարգերին, բայց նաև մենք պետք է մի բան հասկանանք, որ ժողովուրդը պետք է իր խոսքը ասի մեկ օր եւ դա լինելու է որոշիչ օր։ Մենք չենք ուզում Երբ կլինի այդ որոշիչ օրը։ Դա արդեն մենք կասենք այսօր կարծում եմ Ինչքան շուտ, կներողություն, ինչքան շուտ ժողովրդին հանեք փողոց ձեր պնդմամբ արդարությունը Նարեկ ջան, ձեր աշխատանքը, ձեր քրտնաջան աշխատանքը կբերի դրան։ Ես այսօր տեսնում եմ, թե Factor TV-ն ինչ մեծ մղումով է պաշտպանում գողացված ձայների, ընտրակեղծիքների դեմ ինչ պայքար է տանում Factor TV-ն։ Ձեր աշխատանքը կօգնի մեզ։ Պետք է դուք շարունակեք ընտրակեղծիքների դեմ պայքարը, 50,000 մեր հայրենակիցների ձայները գողանալու դեմ ձեր պայքարը, որ այդ օրը շուտ։ Պարոն Կարապետյան, Նարեկ ջան, հարցազրույց։ Մենք պարոն Կարապետյան, երբ Սամվել Կարապետյանը ընդդիմադիր ուժերին կոնսոլիդացիայի հրավեր է ուղարկում, ընդդիմադիր ուժերը մի մասը ողջունեցին, սակայն ասում են, որ հրավեր չկա եւ սպասում են այսպես ասած ճանապարհային քարտեզ։ Արդյոք կա ճանապարհային քարտեզ, որը ներկայացնելու եք եւ որով կարող եք ընդդիմադիր ուժերին գրավել ձեր Այո, այո։ Հիմնական երկու խնդիր կա։ Առաջինը փոշիացումներն է։ Ձայների փոշիացումը բերեց նրան, որ փոքրամասնության, մեր հասարակության փոքրամասնության կողմից ընտրված անգամ այսքան ընտրակեղծիքներից հետո ընտրված իշխանությունը փորձում է մնալ իշխանության։ Մենք պետք է փոշիացման դեմ ընդդիմադիր ուժերի հետ դա ենք ուզում խոսենք։ Երբ մենք զգուշացնում ենք, ասում ենք, իհարկե պետք է երկկողմանի ընդունենք նաև մեր քայլերի եւ մեր մյուս կոլեգաների քայլերի անհամապատասխանության հետ կապված հարցերը, բայց պետք է իրար հետ հասկանանք, որ քայլերն են մեզ օգնել այս իշխանությանը ավելի ուշ հրաժեշտ տալու։ Մենք վստահ ենք, որ իշխանությանը հրաժեշտ ենք տալու։ Ուշ թե շուտ, դա մեր քայլերից է կախված։ Հիմնական հարցը այն ուժերը, որ վստահ չեն, որ ազգային ժողով կանցնեն, պետք է ամենայն հարգանքով բոլորի հանդեպ, հնարավոր է իրենք քաղաքականության մեջ ավելի երկար են, ավելի փորձառու են, շատ հնարավոր է, բայց չեն անցնում։ Ժողովուրդը փոփոխություն է ուզում։ Դրա համար ցանկալի է, որ հետագայում էլ չմասնակցեն, եթե իրենք ուզում են այս իշխանության փոփոխությունը։ 5 տարից հետո պարոն Կարապետյան այդ քայլը վիճարկում եք ընտրությունների արդյունքները Սահմանադրական դատարանում, բայց քաղաքացիական պայմանագիրը այսպես արդեն պաշտոններն է բաժանում, ազգային ժողովի նախագահ է ուզում ընտրել, նախագահի հարցն է քննարկում։ Առաջինը ով ազգային ժողովի նախագահի թեկնածուին շնորհավորեց։ Չեմ հիշում, ով է։ Քլեչը, հա։ Քլեչը։ Հա, հարցս ուրիշ բանի մասին է։ Դուք կզբաղեցնեք։ Արդյոք չի նշանակում, որ ամեն ինչ ըստ էության ՍԴ-ում որոշված է, սուդյան առած է, ինչպես ասում են։ Ամեն դեպքում մենք պետք է որպես երկրի ինստիտուտ հարգենք եւ կգնանք այս ճանապարհով։ Հույս է տալիս, որ ՔՊՀ-ական երկու գործ դուրս է եկել կազմից, նաև մտավախություն է առաջացնում, որ թեկնածուներից, նախկին թեկնածուներից մեկը շարունակում է մնալ ՍԴ-ի կազմում։ Բայց ամեն դեպքում կգնանք պրոցեսի ավարտը, ըստ դրա բան կանենք։ Մի բան, որ հաստատ է, իշխանությունը այլևս Ալիևի պատվերով չի կարողանա հանրաքվե անել։ Դրա պատճառով նա դիմելու է բոլոր մեթոդներին, մեր թիմում եղած անդամների վրա բռնաճնշումները, ցուցակում եղած հարյուրավոր մարդկանց դեմ բռնաճնշումները, բռնաճնշումների փորձը նրա նպատակ ունեն, որ կարողանան ինչ-որ ձև ազդել, բայց չեն կարողանա։ Իսկ դուք ո՞նց եք ճնշումներից պաշտպանելու ձեր թիմակիցներին, որովհետև ամեն օր լուրեր ենք ստանում, թե ձեր շտաբի պետի կնոջը, օրինակ, որը Աղավնաձորի դպրոցում 34 տարվա դասախոս է, ոնց եք ամուսինը ինչա ձեր շտաբի պետը եղել, ազատել են, ասում են դիմում գրի ազատվի աշխատանքից։ Դուք ո՞նց եք ձեր թիմակիցներին այսպես պաշտպանելու նման ճնշումներից։ Ամեն դեպքում մենք կանգնում ենք մեր այն ընկերների կողքին, ում ընտանիքի անդամներին աշխատանքից հանել են, լուծումներ ենք առաջարկում, մենք լինում ենք իրենց կողքին, նաև ամբողջ պրոցեսի ընթացքում, դատական պրոցեսի ընթացքում մենք հետևում ենք և բոլորի հետ ենք։ Չի վախեցնի դա։ Ում։ Ձեր թիմակիցներին քիչ-քիչ այսպես վախեցնելով, մեկին գործից հանելով, մյուսին այլ կերպ ճնշելով, մեկին քրեական գործերով, 340 հազար մարդուն ինչ որ ձև կաշկանդեց, 340 հազար մարդու, երբ ընտրություններից երկու օր առաջ հարյուրավոր մարդիկ մեր բոլոր գրեթե շրջանային ներկայացուցիչներին տարան 3 օրով, 72 ժամ հետո թողեցին։ Որ պետք լինի այդքանը դուրս կգան փողոց։ Դա մեր հայրենակիցների որոշումն է, կարծում եմ, որ կարևոր օրը, կարևոր պահին երևանյան փողոցի իր խոսքը կասի։ Փողոցի համատեքստում, պարոն Կարապետյան, չէր քննարկել, նրանք ինչ էին առաջարկում, կողմ էին, որ բոյկոտեք մանդատները վայր թե մանդատները վերցնեք, և արդյոք, եթե Սահմանադրական դատարանը ձեր բողոքից մի մասը բավարարի, օրինակ, վերանվիրակություն լինի, բոյկոտան անցնի, ինչքան բավարար է։ Վերջնական որոշում ես մեկ անգամ ևս ուզում եմ ասել, վերջնական որոշում դեռ չունենք այդ ուղղությամբ։ Պետք է նայենք, թե որն է ամենակարճ ուղին Փաշինյանին հեռացնելու։ Ամենաէֆեկտիվ ուղին որն է Փաշինյանին հեռացնելու։ Օրինակ, խորհրդարանը էֆեկտիվ ուղի է, նախկինում ընդդիմությունը փորձում է, Կարծում եմ, փողոցի և օրենսդիրի համակեցությունը միակ ուղին է։ Շատ են ասում, որ օրինակ ձեր թիմակիցները Բայց իշխանական դաշտ մտավախություն չունեք, որ ձեր ցուցակից արտահոսք կլինի օրինակ։ Տեսեք, Սամվել Կարապետյանը ասել է, որ մենք չենք հաղթել, բայց ԿՊՆ չի հաղթել։ Սա պարզ երևում է։ բոլոր հարցումներով 100,000 ձայն քաղաքացիական պայմանագիրը այսօրվա ունեցած ձայներից քիչ էր ունենում։ Չկա որևէ հարցում, տասնյակ հարցումների ենք տասնյակ հարցումների ենք մենք տարբեր ուղղությամբ հարցումներ ենք ունեցել, 100,000 ձայնի տարբերություն կա։ Դա ձեր համար այսպես շատ հիմնավոր փաստարկ է, ասել որ Փաշինյանը պիտի պարտվեր։ Հարցումները ի վերջո կարող են անգամ դրանով այսօր նա 49%, այսինքն մեր հասարակության մեծամասնության աջակցությունը չունի։ Սահմանադրությունը այնպես է գրված, որ այդ դեպքում էլ կարողանում է նա կառավարություն ձևավորել։ Ուղղակի նրան պակասում էր 50,000 ձայն գողանալ, նա գնաց գողության, ձայների գողության, Հայաստանի քաղաքացիների ձայների գողության։ Ինչ վերաբերվում է մյուս բանը, մեր հանդիպմանը, մեր աջակիցների հետ, ովքեր մեզ վստահություն են, ասեմ, որ բավական ինտենսիվ քննարկում էր։ Մենք պատրաստ էինք մեր հայրենակիցների կողմից ուղիղ հարցերի, խիստ հարցերի, խիստ հարցեր են հնչել։ Ինչին են հակված իրենք։ Տեսեք, մոտապես կարելի ասել 50%, 50% համամասնությամբ կա կարծիքների սենց բաշխում։ Բայց մանդատները վերցնելը չվերցնելը հետ կապված։ Նաև պայքարի ձևի։ Մանդատ վերցնելը, չվերցնելը դա մի բան է ուղղակի։ Հա, բայց նույն հարցն է։ Ոչ այնքան առաջնային, ինչքան վերջնական նպատակը։ Վերջնական նպատակը Փաշինյանի հեռացումն է։ Մի հատ էլ տա։ Եվ այնտեղ քննարկվում է, թե ինչ օրենքով թույլատրված տարբերակներ կան, որպեսզի մեր երկրում վերջապես այդ փոփոխությունը Կարապետյան, եթե օրենսդիրն ու փողոցը բանակցությունները միավորման, ինչ փուլում են, ինչ արդյունք կա։ Ասեցի արդեն, պրոցեսի մեջ է, շուտով կլինի հանդիպում։ Դուք անձամբ Կարապետյան վերցնելու եք մանդատը, եթե այդպիսի որոշում լինի, ուզում եք պատգամավոր Դե դու։ Ով էր ասում, մի քանի հոգի էլ ասում էին չգնանք խորհրդարան իրենց կոլեգաներից։ Հիմա դուք վերցնելու եք, թե չէ։ Ասեմ։ Բայց ոչ իմ հարցին կպատասխանեք։ Բայց չպատասխանեք։ Շատ լավ։ Վերջնական որոշում կուսակցությունը չունի։ Մեր հայրենակիցները թող վստահ լինեն, որ այդ մանդատները ոչ մի բան բացի բռնաճնշումներից չեն տալիս։ Բոլոր ով մանդատի տեղերում է, բոլորը մի հատ անցնելու են ԱԱԾ մեկուսարանով, նոր այդ մանդատը ունենան։ Հանգիստ եղեք, ոչ մի լավ բան չի տալի, եթե պետք է, այդ աշխատավարձ, բան, ամեն ինչից մենք դրա հետաքրքրությունը, կարիքը չունենք, ժողովուրդ, հիմնական կարիքը այս մարդուն փոխելն է։ Բոլոր մարդիկ, ովքեր ցուցակով մանդատների ձևաչափի մեջ են, այսինքն անցնում են ազգային ժողով, իրենք բոլորը բռնաճնշումների տակ են լինելու։ Իրանք էլ գիտեն, մենք էլ գիտենք, մեր ընկերներն են, բոլորի հետ խոսել ենք։ Խնդիրը ուրիշ է։ Խնդիրը նա է, եթե չենք վերցնում, արդյոք ձեզ ֆինանսավորող կուսակցության ղեկավարը չի դիմելու սահմանադրական դատարան, որ մյուս կուսակցությունները անցնեն։ Օրինակ, շնորհապետական եւ մյուս կուսակցությունը։ Արդյոք այդպիսի բան լինելու է, թե չէ։ Կարող եք ճշտել իրենցից։ Կարող եք իրենից ճշտել։ Արդյոք սա գործիքակազմ չէ, որ անցկացնին այնպիսի ընդդիմության, ում հետ հնարավոր կլինի գալ ընդհանուր եզրերի։ Եթե դուք անցնեք խորհրդարան, ինչպես եք պատկերացնում Փաշինյանի Նախ ներողություն եմ խնդրում մեջքով կանգնելու համար եւ երկրորդը պատասխանեմ այդ հարցին։ Հեռացնելու Հայաստանում իշխանությանը հեռացնելու մի տարբերակ կա ամենաէֆեկտիվ։ Դա փողոցի եւ օրենսդիրի համակեցությունն է։ Եթե փողոցում տասնյակ հազարավոր մարդիկ լինեն, օրենսդիրում զրո ընդդիմադիր, փոփոխությունը գրեթե անհնար է լինելու։ Եթե օրենսդիրում լինի 44 ընդդիմադիր, փողոցում զրո մարդ, հնարավոր է այդ դեպքում էլ փոփոխությունը խնդրահարույց է լինելու։ Այդ իսկ պատճառով Հայաստանում փոփոխությունը կարա լինի այս ճանապարհային քարտեզով, պարզ, ավարտեմ, պարզ ճանապարհային քարտեզով։ Փողոցը ապահովում է երկրում իրավիճակ, օրենսդիրը ընդունում է ճիշտ որոշում։ Պարոն Կարապետյան, դուք 44-ը Հա, մենք չենք ընդունում։ Մերսի շատ։ ՔՊԻ ձայների թիվը, թվաքանակը մենք չենք ընդունում, որ ՔՊ-ն ստացել է այդքան ձայն։ Ոչ, լեգիտիմության առումով մենք ասում ենք, որ կա իրենց թվաքանակի լեգիտիմ չէ, իրենց վերջի ցուցակի թվաքանակը այդքան պետք է չլիներ ազգային ժողով, այդքան ներկայացվածություն չունեն իրենք։ Ինչ վերաբերվում է, ինչպես պետք է պայքարենք։ Չենք վերցնում տարբերակ 1, վերցնում ենք տարբերակ 2, որ տարբերակը գնացինք, ներկայացնելու ենք, բայց եթե մենք ամեն տարածաշրջանում, ամեն համայնքում չպայքարենք, չկտրենք ՔՊԻ թևերը, վաղը այս նույն գործիքակազմով ՔՊԻ թևերը, ես մի անգամ ասեցի ՔՊԻ թևերը, այսօր ազգային ժողովի նախագահ ասեց, դու սպառնում ես կտրել Ալիևի թևերը, ես չգիտեմ ինչ ենթագիտակցական ֆրեյդիզմի շրջանակներում ինչպիսի ենթագիտակցական միավորում է իր մեջ եղել, բայց մենք ցանկանում ենք տեղերում սահմանափակել ՔՊԻ թևերը, որպեսզի համայնքապետերը չկանգնեն, մարդկանց ուղղորդեն, աշխատանքից չանեն։ Բոլոր հնարավոր տեղերը պետք է տոտալ պայքար ընտրակեղծարարների դեմ։ Սպառնալիքների մասին ինչ կասեք, պարոն Կարապետյան։ Սպառնալիքներ են տեղում։ Պարոն Կարապետյան, 44 ձայն ասում եք, դա Բարգավաճ Հայաստան կուսակցության անցնելու դեպքում։ Եթե Սահմանադրական դատարանը որոշում է, որ ընտրության արդյունքները սահմանադրական են, դուք անցնելու եք երկու ուժերով, այսինքն դուք Բարգավաճ Հայաստանի ձայները չեք ունենալ։ Դուք ասում եք, եթե փողոցում լինի տասնյակ հազարավոր մարդիկ, բայց օրենսդիրում չունենանք ընդդիմադիր ներկայացվածություն, ոչ մի բան չի փոխվելու։ Դուք այս պարագայում էլ չեք ունենալու հնարավորություն փոխել մի վայրկյան։ Այդ ժամանակվա սցենարը դուք հաշվարկել եք, ունեք դրա ճանապարհային քարտեզը։ Շնորհակալ եմ։ Եթե խոսքը թվի մասին է, Բարգավաճ Հայաստանի ձայները, շնորհակալ եմ։ Բարգավաճ Հայաստանի ձայները գողանալու դեպքում իրավիճակը դժվարանալու է, որովհետև 3/5-ի հնարավորություն է ունենալու իշխանությունը, բայց շարունակելու է չունենալ հնարավորություն Ալիևի սահմանադրությունը բերել։ Մյուս հարցը որ փողոցը դուք գեներացնել եք, բայց միևնույն է այդ պարագայում չեք ունենալու օրենսդիրում փոփոխություն անելու հնարավորություն։ Տեսեք, եթե օրենսդիրում չկա ընդդիմություն, դու կարիք ունես 51 ՔՊԱ-կանի ձայնի։ Եթե կա ընդդիմություն, դու կարիք ունես 8 ՔՊԱ-կանի ձայնի։ Սա որոշիչ բան է, թե չէ։ Մի րոպե, մի րոպե։ Մի վայրկյան էլի։ Պարոն Կարապետյան, բայց ամեն դեպքում ասում են, եթե փողոց գնաք, եթե Փաշինյանը դրանով կլեգիտիմացնի իր ռեպրեսիաները, Փողոց թե ԱԺ։ Փողոց։ Փողոցով, եթե որոշեք ինչ-որ բան փոխել, ռեպրեսիաների նոր ալիք կսկսվի եւ դուք դրանով փաստորեն օժանդակեք Փաշինյանին, որ այն ինչ չի ստացել ընտրություններով, ստանա փողոցով։ Այս տեսակետը ինչպես եք գնահատում։ Դե ամեն դեպքում փողոցում, տեսեք, փողոց գնալու դեպքում ասում են կլեգիտիմացնեն, կա երկու տարբերակով էլ մարդկանց մի հատված ունենալու է կարծիքների տարակարծություն, բայց մեր հայրենակիցներին ուզում եմ ասեմ, սիրելի հայրենակիցներ, վստահ եղեք, այդ հաստատ դուք էլ գիտեք, մանդատը մեզ ոչ մի բան, բացի ամենօրյա խնդիրներից չի տալիս։ Ոչ մի բան հավելյալ չի տալիս։ Տալիս է միայն պայքար։ Եվ այդ պայքարը մենք ունենալով ձեր 340 հազար մարդու աջակցություն, ունենք պատասխանատվություն ձեր առաջ։ Ու պետք է հասկանանք, որ դեպքում ենք ձեր պատվերը կատարելու եւ փոխելու փոքրիկ խմբակից։ Պարոն Կարապետյան, ներողություն, այսպիսի կարծիքներ կան, ասում են, գիտեք ինչու չի կարողանում։ Կներեք, դուք ասեք էլի։ Պարոն Կարապետյան, թիմի ներսում ունենում եք, որովհետև իրեն հնարավորություն չենք տվել այսքան ժամանակ հարց տալ էլի։ Պարոն Կարապետյան, թիմի ներսում քննարկումներ ունենում եք, չէ՞, գործողությունները վերլուծում եք, որտեղ թերացան կազմակերպչական կամ այլ հարցերով հետընտրական պայքարում ավելի այսպես արդյունավետ կազմակերպված գործելու համար ինքնաքննադատական հայացք թիմի ներսում ինքներդ ձեզ ուղղում եք։ Քննադատության մակարդակը, ինքնաքննադատության մակարդակը մեր մոտ ինձ թվում է նորմայից ավել է։ եւ այդ իսկ պատճառով, քանի որ նոր ուժ ենք, քաղաքականության մեջ նոր ենք, մենք ամեն քայլ ինքնաքննադատության այդ մակարդակն է մեզ ստիպում ավելի բաց լինել եւ մեր հայրենակիցների հետ նստել քննարկել։ Այսօր 1500 մարդու հետ նստել քննարկել ենք այս հարցերը։ Որ ուժն է բաց նստում քննարկում առանց որևէ սահմանափակման, մարդիկ մոտենում են միկրոֆոնին եւ տալիս են հարցերը։ Որևէ ուժ բաց չէր, իսկ չթողեցին լուսաբանել, դուս հրավիրեցին։ Լուսաբանման համար սահմանափակում, որպեսզի ժողովրդավար չէ։ Ազատություն ունենայինք, ամեն դեպքում մարդիկ խոսքերի իրենց արտահայտման միջոցների ազատություն ունենային, նաև ինֆորմացիոն առումով ամեն դեպքում աջակիցների։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, այսպիսի կարծիքներ կան, ասում են ուժեղ Հայաստան ընդդիմությունը ընդհանուր չի կարող մարդ հանել փողոց, նման կարծիքներ են հնչեցնում իշխանական թևից, ասում են, ինչ ասում են, որովհետև այդ մարդկանց մեծ մասին նյութապես են շահագրգռել, բերել ընտրության, գործարք է տեղի ունեցել, վերցրել են, եկել ընտրել են, հիմա էլ ամեն մեկը իր ճանապարհը, ինչպես կմեկնաբանեք։ Այսօր հենց հավաքի ժամանակ, մեր քննարկման ժամանակ մի քանի տասնյակ մարդիկ հենց այդ հարցի հետևից էին եկել, ասում էին, այդ ով է ասել, որ մենք մեր արդար պայքարը ինչ որ բանի հետ կարող ենք փոխել, այստեղ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր, օրինակ, ես տեսնում եմ մարդ, ով կորցրել է իր աշխատանքը, իր ընտանիքի բոլոր անդամների աշխատանքը, մենակ նրա համար, որ կանգնել է մեր կողքին։ Այս մարդը։ Ու շարունակեմ, ու հարյուրավոր են այդպիսի դեպքերը։ Դա ցույց է տալիս, որ մարդիկ գաղափարական պայքարել են։ Պայքարել են գաղափարական իրենց երկրում փոփոխության համար, որ հարևան երկիրը չլինի մեր դիրիժորը, այլ մեր ժողովուրդը։ Եվ պարոն Կարապետյան, կներեք, հստակեցում։ Նոր մեթոդ է, բայց Ալեքսանյանի դեպքում անհաջող։